Legendarny Crystal Line Home of Jur Pat McCann Ahpuritz. Այո։ Այն գործով ռազմական դրության ժամանակ ինքը հարահավաք կազմակերպելու եւ ռազմական դրության բաժները խախտելու հաշտակվանքով, ինչպես արդեն տեղեկացանք, մեղադրանք առաջադրելու համար են հրավիրել հատուկնչական կառավարություն։ Պարոն Անցյան, այսպիսի հարցակնությունների կանչելը ձեզ ինչ նպատակում ուշտես։ Մի նպատակ է ստացնել քաղաքական ինքնախոսների գործունեությունը, սա հստակ քաղաքական հետապնդում է բոլոր քաղաքական նկատմամբ, եւ իշխանությունները փոխարեն զբաղվեն ավելի կարևոր գործերով, որոնցից ամենակարևորը այս պահին մեր զոհված, երևարված եւ անհետ կորած զինծառայողների ցուցակի տպումն է, հրապարակումն է, իսկ ավելի կարևոր րոպե առաջ, օր առաջ անհապաղ միջոցներ ձեռնարկելը մեր երևարված զինծառայողներին գերությունից ազատելը, նրանք զբաղված են մեր հարկատուների հաշվին քաղաքական հետապնդումներ իրականացնելով։ Պարոն Վանեցյան, այսօր վարչապետը հայտարարեց, որ ըստ ներկայության միջև հունիս չի պատրաստվում հրաժարական տալ, կփորձի այս իրավիճակը։ Նաև ճանապարհային քարտեզից 2.5 տարի բոլոր ուղություններով, բոլոր գործերով ծախողած մարդը, որը ցավոք սրտի այսօր զբաղեցնում է Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը, չի կարող որևէ ճանապարհային քարտեզ հրապարակել։ Այս ցանր վիճակում մեզ պետք են մարդիկ, պրոֆեսիոնալ, հայրենասեր, ազգային հայացքներ ունեցող, որպեսզի կարողանան երկիրը եւ հայերին առհասարակ հանել այս ցանր եւ ամոթալի վիճակից։ Եվ Նիկոլ Փաշինյանը եւ իր կառավարությունը բոլոր ուղություններով արդեն իսկ ծախողել են։ Պարոն Վանեցյան, վարչապետի ելույթներից հայտարարությունը պարզ է դառնում, որ նա մտադիր չէ հրաժարական այս դեպքում ընդդիմության քայլերը, որոնք են լինելու։ Եկեք նախ առաջինը պայմանավորվենք Նիկոլ Փաշինյանին վարչապետ չկոչենք, որտեղ Նիկոլ Փաշինյանը այսօր բարոյական իրավունք չունի կոչվել վարչապետ։ Դա մարդ է, որը զավթել է վարչապետի պաշտոնը եւ իր գործունեությամբ խորը փոսի մեջ է տանում Հայաստանը եւ Արցախը։ Ընդդիմությունը իր գործը անում է եւ հանրային պահանջի բարձրացման աստիճանի հետ վարչապետը, որը այսօր փորձում է իր բոլոր քայլերով պահել իշխանությունը, անպայման հրաժարական կտա։ Շնորհակալություն։